երի հետ որ շփվել ես, հիմա որ իրա ներկայությունը էստե չկա, մեզ համար շատ մեծ կորուստ է դա։ Ինքը ինչ որ դրավ ներդումներ արեց նորակույն զինյալ ազատական պայքարին, ինքը հասավ իրակակազմակ հետին և մեզ ուղղությունները ամբողջ ինքն է ցույց տալիս, լինի հետապուզական, լինի հարվածային, այդ ամեն ինչով մասնակից է դարձել։ Իրա ներդումը մեր հայազգի համար, իհարկե այսօր չենք շատ բան բացահայտել դրա մասին, քանի որ այդ դարձի հարվածներ ունի դրանից ստանալու։ Իհարկե ժամանակը կա, այդ ամենը ես եկում սերտը նրա մասին կարող, իսկ մենք այսօր ինչ որ փորձությունից ենք անցել, ես որ ասեց բազմանը, դա մեզ համար այնպես մի բան է, որ փորձություն ասա։ Իհարկե զինատապելը մեզ համար իմաստ չունի, ինչքան որ մեզ զինատապեն, մենք ավելի ուրիշ ձեր մեթոդներ ենք գտնելու, որ պայքարենք ես մեր օրերից դուրս գալու համար։ Մենք մարդկանց դեմ պայքարը, մենք երի դեմ։ Մեթոդը մենք շատ լավ գիտենք դրան, իսկ դրան կիրառելու համար պետք է մենք համախնդրենք, եթե համախնդրում չկա, դիզուր է այդ պայքարը։ Դրա համար մենք այնպես ենք տանենք, որ մենք կողքի կանգնենք, ամեն մեկը մեկ ինքը ինչքան որ կրնա իր ներդրումը ազգային շահը պաշտպանելու համար, և մեր պայքարը շարունակենք պարտելով մեր նազակներին և ավելի առաջարկելով։ Շնորհակալություն։